Pardon, mi ai jertat parangricul, ia? Multe mamă au răspuns în desul linelui ATC, atent. Ասելեմ այդ հետևորդների, որ այո, 4:30, մենք սպասում ենք Արմեն Գրիգորյանին եւ պարտաճանաչ տեղում է պարոն Գրիգորյանը, բարև ձեզ պարոն Գրիգորյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ ունեցիք մեր հրավերը։ Քանի գլխանեմ չտունեցել լավ է։ Չի խախտվում։ Չէ, չէ։ Այսպես ազգային ժողովում հայտարարում են հարգելիք ադրբեջանցիներին, ադրբեջանի ժողովրդին։ Դե Բանն իմ կարծիքով տրամաբանական է։ Այսօր ազգային ժողովում նաև Խաչատուր Սուկյասյանը ասաց, որ եթե ասում են լավացնենք մեր հարաբերությունները թուրքերի հետ, ասում են եղերնի ցեղասպանության փաստը ընդունում են, թուրքերից ասում են ավելի բանը արագ կանցկացնենք։ Ես ձեզ ասեմ, արդեն ճիշտ ասած չեմ ջղայնանում, հա, չեմ բանանում։ Այս իրոք բանը ցիրկա դառը, այդ մարդիկ արդեն այնքան կարմիր գծել են հատը ու իրան գիտեն էլի, որ հատել են, գիտեն, որ իրանց ներում չիննելու, գիտեն, որ այսքան արյունից հետո, այսքան պետական դավաճանություններից հետո, նո հնարավոր չի իրանց ներել, հա, հնարավոր չի ինչ որ մեկի հետ պայմանավորվել, որ մյուս իշխանության ժամանակ ասել դե բանը, ոչմ սենց էր կներեք, այդ հնարավոր չի, դրա համար արդեն եթե նկատել եք, խաղը բացի բաց է գնում, էլ չեն թաքցնում, բացարձակապես, օրինակ իրանց թուրքամետ լինելը շատ մարդիկ կա, որ չեն թաքցնում, դե նույնը Խաչատուրն, Սուկյասյանը, դե Մարինա Կարապետյանները բաները մինչև էլ հա դե կարևոր Նիկոլը, հա Փաշինյանը, Փաստորեն ինքը իրոք կատարեց Թուրքիայի բոլոր պահանջները, հրաժարվեց Արցախից, ճիշտ Արցախի մասին չի խոսում, ասաց որ Արցախը դա Ադրբեջանն է, Սյունիքի ճանապարհը, բան ես ասեցի, ես սպասում եմ ցեղասպանությունը, այդ է վերջի կետը դնել, հրաժարվել ցեղասպանությունից։ Նայեք, արդեն Մոսկվայում գնում են հանդիպելու, հա, թուրք այդ բանագնացի հետ, մեքենայի վրայից դրոշն է հանում, այսօր ինչ-որ բացադրում էր, արդեն իրոք բոլոր չափերը անց այդ մարդիկ չեն թաքցնում արդեն, որ առնվազն, հա, թուրքամետ են, այսօր Ռուբեն Ռուբինյանը բան էր, սենց ինչ-որ սենց տղամարդու թոզ էր վրեն նստել, ասում էր, կա մեկը, որ համարձակվի ինձ ասի, որ ես Թուրքիայի լրտես եմ, նայք, օրինակ, ես չեմ կարա պնդեմ, հա, որ այդ մարդը Թուրքիայի լրտես, ասենք ի տարբերություն Արարատ Միրզոյանին, որ բարատը մեզ ցույց տվեցին, որ ինքը առնվազն մեր ԱԱՀ-ի, հա, բանը լրտես է, ի տարբերություն, ասենք, բանը Ադրբեջան, ասեց ինքը, ես խնդրեմ վերնագրել, հա, այս կտոր ինքը Ռուբինյանի մասին էր խոսում, որ գործակալ չի, դուպիցա է, որ միշտ դուպից է, չոնատ բան բարով ասեց, ու հիմնավորեց ինչու։ Հնարավոր է, բայց եկեք ասմացուրը նստենք, դուզը խոսանք, այդ մարդը քանի տարի Թուրքիայում, հա, սովորել է, հիմա ու հիմա տանում է թրքամետ քաղաքականություն, ու հիմա երբ որ թուրքերը պետք է բանակցեն Հայաստանի հետ, իրան են նշանակում, մենք հիմքեր չունենք առնվազն կասկածելու, հիմնովի կասկած չենք կարա ունենանք, որ Ռուբեն Ռուբինյանը իրանց տղեն է, սենց ասեմ, հա, իրանց տան տղեն է, ու ընդ որում ամբողջովին այս նման տիպի հանդիպումներ, ասենք 9 ժամ է տևում, 10 ժամ, 7 ժամ, ու քես ժամ մտել են, երբ ասեմ, բալ, լավ ես, սուրճը խմել են, ու ես ասում է, պիտի կարդամ, թե չէ, ծանոթա, չէ, չէ ասել։ Ասում է, դեղ ով որ պետք է կարդացել, վեկան տար։ Հիմա մենք հիմնով չէ, եկեք մեր ճակատագիրը առանձին դնենք, ասեմ, հայտարարել եմ, միատել եմ հայտարարում, իրանց ոչ մի ընդունված որոշում չի իրականացվելու, գլուխները քարով են տվել, երեսները պատով են տվել, այդ ճանապարհներ բացել, Սյունիքը հանձնել, դե Արցախը ստացվեց է իրանց մոտ հանձնել, այդ ամեն ինչը չի լինելու, ինչի են նաև հիմա շտապում, հա, ահավոր շտապում են, եթե նկատեք, համ թուրքերը, համ ադրբեջանցիները, համ մեր թուրքամետ
առնվազն թուրքամ հետ, իսկ իմ կարծիքով թուրքական լրտես իշխանությունը, որովհետև աշխարհում սկսվել է այդ երրորդ հիբրիդային համաշխարհային պատերազմը, հա, բախումները սկսել են, որ իրականացնեն իրաց պլանները, Հայաստանը պետք է կողմ փոխի, հիմա շտապում են, բայց մեկը չեն հասցնի, Ղազախստանի միջալոց բոլորին ահամուր արագացրեց բոլոր պրոցեսները, հիմա Ուկրաինան է արագացնում, միջալոց Ուկրաինան ոչ մի բախումը չի լինի, դա լասում իմ անա, դա արդեն պարզ է, հերթին մենք ենք, դրա հետ է կապված Ալիևի լկտի արտահայտությունները, որ եթե հայկական բանակ ուժեղանա ինքը կոչնչացնի իշխան խորը դա լինի, որ ինքը ունի հողային պրետենզիաներ, հա, Հայաստանին, որտեղ գյուղչանն էլ է Իրանը, Երևանն էլ է Իրանը, էդ էլ է դրա հետ կապված, Ալիևի Կիև գնալն էլ է դրա հետ կապված, Ալիևը շանտաժ անում հիմա ռուսներին, որ բանը, եթե ինչ չտաք Հայաստանը, հա, ուտելու, ասպան մուսարկա սվայվով դաշն ամնասի ձինի է, այդ մեստը ստրեջի զմիրիտնի ձայլ, ասպան ես է կողմս կպոխեմ, կասնեմ թուրկյայի կողմու թրնումա, բան, Կիև, այդ ամեն ինչը չի ստացվի, ես երորդ համաշխարհային պատերազմը սկսվել է, Ուկրաինային փուրն են տվել, մեզ պահել, բան, Ամերիկան Ուկրաինային փուրն է տվել, Ռուսաստանը մեզ պահելու է, որտեղ ձև չունի, հիմա այս ամբողջ շուխուրի մեջ, ի բանը մեխը, հա, այս ամեն ինչի, մենք ինչ տեղ ենք զբաղացնում, այս մենք ինքներս ինչ ենք անելու, իմ մտածելով մարդկանց մեջ զայրույթը իհարկե շատանում է, ես նկատի ունեմ այն համոզված եթիմներին, հա, որոնք որ դե իրանք կողմ չեն փոխի, որտեվ որտեղ եթիմ են, այսպես ասած, դեռ թեմա չկա խոսալու, բայց լիքը մարդ իհարկե սկսում է հասկանալ ինչ է կատարվում, մենք չենք կատարի իշխանապողություն, բայց ինքը շուտով կատարվի, դրա համար այս իրանց այդ հանդիպումները Թուրքիայի հետ, այդ իրանց պլանները, որ մենք դի հրաժարվենք ցեղասպանությունից, բան եւ այլն, իրանք էլ տարբերակ չունեն, իրանք շարունակելու են, այդ իրանք անելու են, բայց մինչև վերջ չեն կարանա հասցնել ու իրանց ամեն մի քայլը արագացնելու է, իրանց ռադլնելը դա եւ դատվելը, այդ է հիմա կատարվում, իսկ քանի որ կակրած ցուրտ ձմեռը, մարդիկ է բանը տեսնում են, գնում են իրանց գործերով, գալիս են հանգիստ, իրիկունները բանը սալյուտ են խփում, ամուսնանում, ինչ որ ծնունդ են անում, զբաղված են էլի, երջանիկ, հանգիստ, դոբրի զբաղված են, բացի հուսով եմ զինվորականներից, ես գիտեմ, որ իրանք պատրաստվում են ինչքան որ կարան եւ հիմնականում բանը, այդ ՊՆ-ի հետ կապ չունի, եթե լասեմ, ՊՆ-ի գենշտաբի հետ կապ չունի, այս հայտարարությունը կլսի վաղելի, ցանկանի օգուտ ձեռակալի, անկա անիմաստ, ինչի համար դիտ, դե ասում ես հիմա ինքը պիտի մտածի, որ գնամ ձեռակալի, դե թող գնա ձերբակալի, ինչ ասեմ, ասենք հատունը իրա փաճատերը նստած է, գնա ձեր անկապ, ասենք ի՞նչ տոնիկ է, անկապ գնա ինչ-որ մարդկանց խաչատուրողի տղային, գնա ձերբակալի, ասենք հեչ, ինքը հլը թող տոնոյան Դավիթի մնացածի, ինչի ազատ ասակեց, ով երբ ազատ արձակեց, ազատության մեջ են իրանք, ով ասեց, այն կալանքի հապանոր միջոցը փոխվեց եւ իրանք ազատության մեջ են, երբ է եղել, 4 հատ ոս գիտերը չեմ, եւ ինչու ազատացած, շանտաժ աշխատած, եթե դա ճիշտ է, հա, ուրմը շանտաժ աշխատած, շանտաժ աշխատած, թե դես զբաղացրեց, դես ո՞մ զբաղացրեց մարդկանց, չէ, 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 նա ինքնիրանք իրանց դերը խաղացին, ցույց տվեց, որ նայեք ինքը ինչ կոշտ բան է ղեկավարը, հա, այ ես ես գեներալ, նա ձերբակալն է, նայեն ոչ բան չասեց մեծ աշխով, չեն ասելու, իրանք բոլորը մի կացայի մեջ են եփել, իրանց եթե իրոք վերաները բացեն, այն իրար հետ են, չես բոշ եփել, ու մենակով չեն եփել, Ալիևը հստակ կոնկրետ ասում է, գալիս եմ Երևանը մի քանի ամսից վերսնեմ, պատասխան տվող չկա, ինձ ջանը, այսօր չգիտեմ, ծանոթացեք, երկրորդ նախագահը պատասխանել էր,
Հա, այն որ աս ամոթած հարց էր 90-ականների։ Դասադիկ։ Դե այնեն շարեցիք որ ամոթած հարցը դառնա լկտի կակայինիստ։ Ալիևինի նկատի ունեմ։ Այտենց մենք մեզ այտենց չպայեցինք որ եսի ինչից ինչ դառավ։ Ես կարծում եմ որ Գարնանը այս սաղ էս հետևաբանությունը ինքը հենց այնպես չի։ Սյունիկի հարցը չի լուծում նաև ռուսների եւ պարսիկների բանով եւ ես կարծում եմ որ Թուրքիան եւ Ադրբեջանը ավելի շուտ Թուրքիան Ադրբեջանի ձեռքերով այդ գայթակղությունից չեն կարողանա հուսափեն եւ կփորձեն Սյունիկի հարցը լուծել Գարնանը ուժով։ Դրա համար մենք պետք է պատրաստ լինենք եւ ազգովի եւ առաջերտին իհարկե զինվորները։ Ոնց որ բան քանի կարակ, ասած գնա գակ, չգիտեմ, հարսանեկական ունկացանուն դա արեք։ Մենք շատ շատ պատասխանում Ալիևին։ Ազիվ մատաթապտալիս քեսին գլուխա թափահարում տեղում։ Ոնց կարենք պատասխանել Ալիևին։ Իրանք բանա, չեք նկատի տարի ու կեսա ինքնո Ալիևը կամ մեր իշխանությունները եւ ադրբեջանական եւ թուրքական իշխանությունները նույն բանն են ասում բացարձակապես։ Ինչն էլ ասեց Ադրբեջան Ալիևը։ Ալիևն է համարում որ Արցախը Ադրբեջանն է։ Նիկոլն է համարում որ Արցախը Ադրբեջանն է։ Դելիմիտացիան, հա, կամ այդ գյուղերը Ադրբեջանն է համարում որ Իրանն է, հա, որոտանն օրնակ շուրմուխը։ Այս իշխանությունն է համարում որ Իրանն է, անկլավներն է Թավուշյան Ադրբեջանը համարում որ Իրանն է, սրանք են, այս ի՞նչ հարցով են իրանք կիսվում։ Մի հատ կարաք էս բացադրի, գոյություն չունի տենց հարց։ Նույնիսկ նկարագրում են նույն երկուսը փոքր ժամանակ շատ ծեծ է գերել։ Դե Արմինեն կիմանա ինքը Ադրբեջանն է գետը, Ալիևին ծեծել է փոքր վաղ։ Ալիևին է պատմել, որ միշտ իր հոգացը տա կարել է ծեծը պաշտպանել է, էլի։ Դե այս մեծ ծեծու տողի մասին էլ ի՞նչ ասում, չգիտեմ, հարևանները կասեն երի։ Փաստորեն համ ծեծակեր է, համ խոզախանձը։ Իսկ ի՞նչ ասես արել, էլի, բուրըն մանկությունն ասում է։ Ի՞նչ է, բավականին երջանիկ մանկություն։ Հա։ Խոզախանձել, ծեծուտել։ Դե բան այդ դեպի շատ ենք ասել, ինքը կոմպլեքսավորված այնպես մարդ է եւ դրա համար էլ այդ բոլոր կյանքի կողմից նսեմացված անգրագետ այդ մարդիկ իր մեջ տեսել են իրանց։ Այդ իր բաժիշկին դրանից ու պատմության մեջ սա առաջ դեպքը չի, բայց էլ եմ ասում, իրան շատ քիչ է մնացել, նա ասում է մի երկու ամիս։ Մենք դի շնորհակալ լինենք Նիկոլ Փաշինյանին, որը որ շատ թաքնված մարդկանց բացահայտեց։ Եթե նկատել եք, այս վերջերս շատ-շատ մարդկանց վրայից դիմակները ընկան։ Ես այսօր մի հատ էլ ուզում էի, այդ քաղաքական գործիչները ճիշտ ասած ինձ այդքան հետաքրքիր չեն, արդեն վեկտորները գծվել է, հա, արդեն պրինցիպի պարզ է ինչ արնելու։ Բացարձակ նշանակություն չունի իրանք ինչ կասեն, ինչ կանեն, այսպես ասած պատմության լոգիկան, հա, իր տրամաբանությունը արդեն բոլորին տանում է գծած ճանապարհ, որ այդ ճանապարհից չեն կարողանալ դուրս գալ։ Համաշխարհային բախում է Ադրբեջանը եւ Թուրքիան այս կողմ են, հա, արևմուտքի կողմ են, մենք Ռուսաստանի կողմ ենք, եթե գնահատական չեմ տալիս, հա, լավ է, վատ է, հիմա չեն քննարկում, ռուսը լավն է, ռուսը վատն է, իհարկե կարող շատ ավելի լավն է, հիմի էդ է։ Կա նաև Պարսկաստան, հա, որին որ մենք ամեն ինչ արեցինք, որ իրանք, այսպես ասած, մեզնից յանտար, նշոր պարսիկներն է, ես իմ հալած յուղ եմ, բայց էլի գեոքաղաքական դաշնակից են մեզ։ Հիմա Բախումը համաշխարհային գնումը, ուզենք, չուզենք, այդ Բախումը մեր մոտ էլ ալնելու, անպայման ալնելու։ Հիմա այս Բախման ընթացքում մենք պետք է փորձենք ինչ-որ բան շահենք։ Ինձ ավելի շատ հետաքրքրում են այսպես ասած բնակչությունը եւ ինչ որ չափով սփյուրքը։ Պատկերացրեք, լիքը մարդ կա, մինչեւ հիմա լիքը մարդ կա, որոնք որ ապրում են, էլի այդ հիմնականում նախկին նիկոլականներն են, հա, դե երբ որ այնքան ակնհայտ դավաճանվեց Հայաստանը, երբ որ
7000 երեխու արուն թափվեց, հա, 7000 երիտասարդ կյանք կոխեց սառը հողի մեջ Նիկոլը։ Այդ մարդկանց, նույնիսկ այդ մարդկանց աչքերը բացվեց։ Այն մնացածը ես դի մարդը չեմ համարում, հա, ով որ հենց մնացել է իր կողքը, իրանք ընդհանրապես մարդ չեն, էլ չեմ ասում հայ չեն։ Բայց այդ մարդիկ մինչև հիմա ինչ որ այդ միֆերով են ապրում, որոնք որ իրանց մեջ դրել են այս վերջի 20 տարվա մեջ։ Ու հիմնականում այդ, նո, Լևոնից է եկել իհարկե շարունակվելը Նիկոլով։ Այն օրը մի հատ նախկին Նիկոլական բանի կանալ էին այն, ինքդից հետաքրքիր է, հա, նախկին Նիկոլական կանալ, հա, իմիջալով շատ հետաքրքիր պրոցես է, կային կանալներ, որոնք Նիկոլականային մի այլ ձևի, դուրս ասելու չի, էլի։ YouTube-յան կանալներ։ YouTube-յան կանալներ, հա, որոնք որ հիմա, այսպես ասած, կերպարանը փոխվել են։ Ինձ շատ հետաքրքիր է այդ պրոցեսը։ Ես ոչ թե նայում եմ, որ ինչ-որ պայտառ միտք տեսնեմ, էլ ինձ չկա, բայց կա բան, գոնե այդ մարդիկ սկսել են մտածել, հա, փորձնելով, ինձ հետաքրքիր է այդ մարդիկ ոնց են փոխվում, էլի, ոնց են անցալում ինֆորմացիան։ Այս նույնիսկ այդ մարդկանց մոտ, օրինակ, նայեք, մինչև հիմա կա կարծրատիպ, օրինակ, հոկտեմբերի 27-ը արել է Ռոբերտ Քոչարյանը։ Ընդ որում իրան գիտեք, որ ինչ ձևով են ասում։ Ասենք, մածում է կապույտը, խիով չգիտի դրա մասին։ Որ կապույտը։ Որ մածում է կապույտը, իրանք ինքան համոզված են, իրանք ոչ խորացել են, որ ես չեմ ուզում հիմա քննադատեմ, հա, այդ մարդկանց։ Նայեք, ես ունեմ իմ սեփական ճանապարհը, հոկտեմբերի 27-ի անցած, ես մի երկու անգամ պատմել եմ, եկեք մի հատ էլ ասեմ։ Մինչև COVID ես որոշեցի, ես պատվիրեցի, որ սցենար գրեմ հոկտեմբերի 27-ի մասին։ Սցենար գրողն էլ շատ մոլի Նիկոլականա։ Մի ավելի շուտ չգիտեմ ժամանակին, ահա որ մոլի Նիկոլական։ Այն որ Նիկոլաս մեր բանը, ազգային ժողովը շրջափակում ենք, առաջիններից գալիս է կայն մեր, կնիկ, երեխա, հարևան, բան, ծեցաղին, հավաքում գալիս կա, եւ այլ եւ այլ։ Մենք երկուսով սկսեցինք աշխատել, երկուսը համոզված, ինքը Նիկոլական էր, ես դեռ մինչև պանդեմիա արդեն ինչ-որ sense բաներ կասկածում եմ, բայց հլա ապացույցները չէի գտել, որ հասկանում եմ, որ շտոտը նետոյա, բայց ինչտա նետո, հլա չէի հասկացել, ես բացի բաց ասում եմ։ Մենք երկուսը սկսեցինք աշխատել, բացարձակ համոզված, որ հոկտեմբերի 27-ը դեռ Ռոբերտ Քոչարյանն է, դեռ բայելով, դից ելով տեղացնել, դա ի՞նչ կա տեղ, այդպես իմանալու։ Ուրեմն, դե մինչև սցենարը բան ես հետազոտում ես, էլի, ռեսերչ ես անում։ Այդ ռեսերչի կեսերին սկսեցինք հասկանալ, որ մի ոպե, հլը մի ոպե ես չստեղ կատարում։ Եվ մեզ սպանեց իհարկե խոսակցությունը Արամ Սարգսյանի հետ։ Մի հատ եմ ճշտում, Վազգեն Սարգսյանի եղբայր, Արամ Սարգսյանի հետ, որը որ Ռոբերտ Քոչարյանի համար մեկ թշնամիներից է, երբեք իրան չի ների, այնտեղ լիքը բան կա։ Մեզ առաջինը Արամ Սարգսյանը ասաց, որ իհարկե դա Ռոբերտ Քոչարյանը չի արել, ես մինչև հիմա հիշում եմ, տեղիցս վեր թռա։ Ասի ոնց ինքը չի արել։ Իսկ ուսի դուք եք ասում։ Ասաց, հա, հա, ուշ, հանգստացի։ Ու բան, երկու անգամ հանդիպել ենք իր հետ, մի 3-4 ժամով։ Շատ բանա պատմել։ Ես մի կարամ ասեմ, որ երևի եթե ոչ 100% ասեմ, գոնե 80% գիտեմ սեպտեմբերի 27-ը, հոկտեմբերի 27-ը, ընդ որում վկաների պատմելով, հա, ես շատ մարդկանց հետ եմ հանդիպել, իրանց ուղղակի պատմելով, մենակ գրելով չի, ինտերվյուով չի, այսինքն առանձին, հա, տետատետ, այն որ լիքը բաներ են ասում, որ երբեք չեն ասի ինտերվյու ժամանակ։ Հոկտեմբերի 27-ը արել են թուրքական սպեցսլուժբեքը, ուժայինները, ըստ երևույթին ռուսական մասնավոր սպեցսլուժբեքի ձեռքերով։ Ինչ չեմ ասում մասնավոր, հաստատ Կրեմլի պատվերը չի եղել, այդպես պաշտոնական չի եղել։ 90-ականներին դու լյուբոյ, այն է Ռուսաստանում, լյուբոյ գեներալի, պալկովնիկի, որ գործեց, կարայր առնեիր, ընդ որում էժան, որտեղ մետոդիկան 5 ԿԳԲ-ին, ռուսական չի, 5 ԿԳԲ-ին, то есть բանը ձեռագիրը ԿԳԲ-շնիկներին, պատվերը թուրքականը,
Ուրեմն մի հատ էլ հարգելիներս իմիջալով սցենարը գրած է։ Ես սպասում եմ մի քիչ խախանվի Հայաստանում։ Ես էլ մի հատ էս մտքերից էս կում գամ, ես անպայման նկարելու եմ այդ ֆիլմը։ Անպայման հոկտեմբերի 27-ը։ Մի հատ էլ եմ խոսք տալիս, որ հետո չկարանամ զատնի դնեմ, էլի։ Ա հոկտեմբերի 27-ը Ռոբերտ Քոչարյանը չի արել։ Եկեք մի հատ այդ ֆիքսենք, հա, անցնենք առաջ։ Անդեղ շատ բաներ կա, ապացույցներ կա, եթե Ռոբերտ Քոչարյանն է արել, ուրեմն պատրաստել շտուրմը։ Ռուսները պնդում էին, որ շտուրմը լներ, որ մտնեին, ու ասել են, որ դե հարցրել է Քոչարյանը լինելու է հարակից կորուստներ, հա, սապոստ ուշի պատերին։ Ասել են, հա, մինչև 20% կա։ Ու պատկերացրեք, մինչև 20% Քոչարյանը ինքը ասել է, չէ, հիմա եթե Քոչարյանն է պատվիդ է, իրան ձեռնտու չեն դնեն սաղին գրսնեն, չէ, Քոչարյանը հատուկ նենց արեց, որ մնան այդ մարդիկ, որ այդ մարդիկ մնան, ու իմիջայլոց է, գլխավոր շանտվեն, մինչև մի սաղա, չիշտ է, ու կներեք, մի հատ է հիշացնեմ, Արման Բաբաջանյանը այս իշխանափոխությունից հետո հատուկ գնում է, այդ ես իր անունը երբեք չեմ տալիս, հա, այդ շանտը ու մոտ, որ ցուցմունք ստանա Ռոբերտ Քոչարյանի դեմ, ստացավ, հարց եմ տալիս, ստացավ, այսքան տարի անցի, իշխանափոխություններ, հիմա եթե Ռոբերտ Քոչարյանն էր պատվիրը այդ շանտը լրագրողին, բան չի ստացավ, չունք շատ բաներ կա, հարգելիներս, սիրելիներս, եկեք սենց կամաց-կամաց ուշքի գանք, երկրորդ պունկտը ձեր մոտ էլ է շատ ասվում, ուրեմն շատերը էլի այդ բոլորը նախկին նիկոլականներն են, փորձում են, եւ ոչ միայն, հա, մեկը այդ են ուժերն է, որ Յանն ուզում է երրորդ ուժ դառնալ, բայց դե բանը չի ստացվում, էլի իրանց մոտ, հա, չէ, Յանը, գիտեք ինչ են նման, Զապորով մարդու են, որ հացը սենց անում, որ պատ ու չի ստացվում իրա մոտ Զապորը, հիմա չի ստացվելու ձեր մոտ երրորդ ուժ, ձեր կյա ցավը տանեմ, Մարիկյանի ոչ Արման Բաբաջանյանի, Արամ Սարգսյանի, չէ, ես ուրիշներին նաև նկատի ունեի, կապ չունի, արդեն չեք դարը, դե չի ստացում, համի նես չոր ես մեղավոր եմ, անդվորում լիկը մարդուկ իրոք սիմպացիայի եմ վերաբերում, դրանց չէ, ընդեղ ուրիշ թև կա, սիմպացիայի եմ վերաբերում, դե չի ստացում, որ լավ թուլց եք արդեն, փորձում են մի նժարի վրա, դնեն Լևոն Տեր-Պետրոսյանի, Ռոբերտ Քոչարյանի, Սերգ Սարգսյանի, Նիկոլ Փաշինյանի, արա չէ, չի ստացվի, սխալա, դուց կոպիտ ասաց, սենց ասեմ, Ջեբի գողին մանկապիղծի հետ եք ուզում բանը նույն ստացիայով դատեք։ Լևոն Տեր-Պետրոսյանը շատ մեղքեր ունի, շատ, բայց հայրենիքը չի դավաճանը։ Ռոբերտ Քոչարյանը, Սերգ Սարգսյանը շատ մեղքեր ունեն, ահավոր շատ մեղքեր ունեն, շատ բաց թողումներ ունեն, լիկը բան, երևի թե լավ չեն կառավարել։ Միայն աշխատող մարդ ասացելություններով աստղումներ չունենում։ Հայրենիք չեն դավաճանել։ Իսկական էս դուք որ գնում եք աշխատանքից միշտ 100%-անոց անտերի։ Բան չկա, այդ մենակ բանը տանը թախտի վրա նստած դեգեներատներին է տես թվում։ Եղբայր սխալներ բոլորս էլ անում են, բոլորս էլ մարդ են, բոլորը սխալվում են, կերանում ենք մեր աշխատանքի մեջ։ Պատեք արդյունքը։ Ո՞նց կարակ էս առաջի իրեքին համեմատեք Նիկոլ Փաշինյանի հետ։ Ո՞նց կարակ Ես մարդը հասկացեք, հանձնել ինքը եկել է իշխանության, մի նպատակով, աչուտ ինքը չի եկել, իրան դրել են, եթե ձեզ թվում է, թե դուք եք իրան բերել իշխանության, խնդալս գալիս է, էլի, հա, մեղքս գալիս է, ձեզ են բանը կուկլայի պես, Ռուբեն Բաբայանը են թատրոնը կուկլեկի պես, այսպես խաղացրին, դրան բերեցին, դրեցին, որտեղ սա Հայաստանը ինքը համաձայնվեց, հանձնի Արցախը, ծյո վերջացա, այդքան բան է ինքնը համաձայնվել, հանձնի մեր հայրենիքը Ադրբեջանում ու իրա Թուրքիա։ Դրաման իրան են դրել, իմիջիայլոց դուք համաձայնվեք, ձեզ կդնեին։ Լուրջ եմ ասում, հանը կդնի, իրանց համար ինչ տարբերություն, ստեղի իրանց… Մեր Հունգինյանը համաձայնեց, գնաց այսօր Արադ Միրզյանը համաձայնեց, դարձավ արդորսնախարը, Նիկոլ Փաշինյանը, իրանց տանտը համաձայնեց, բա դա եմ ասում, համաձայնեց, դարնալ իրանց տանտը։ Համաձայնեց, ընդ մի հատ ուրիշ կացեք, ասի,
Կա տան տղեկ, որ իրանց դամավոյում գրած են։ Ռուբեն Ռուբինյան, Արարատ Միրզոյան, այդ Մարինա Կարապետյան, ընդ մի երկու հոգի է կա, չգիտեմ։ Այդ որ թուրքերի հետ հայկական դբրոցի բաներ են գրում, հա, դասագրքեր են գրում։ Այդ իրանց թուրքերի դամավոյի մեջ մարդիկ են։ Բայց կան ուրիշ կատեգորիա, որ համաձայնվում են գնան ադրբեջանցիների հետ հանդիպել Մոսկվայում, մշակութային խոսակցություններ տանել։ Ինչի հիշեցի, այս վերջերս արդեն ադրբեջանական կողմից, ով էր աստված չնչեր միշում, այդ չորսից մեկը էլ, եվ ուշում որ եղելա, ինքը ինտերվյու տվեց, ուրեմն լրիվ ընդհակառակ բանն ասում, ըստեղից այս յանամ ինտելիգենցիան, ասում որ գնացելա գերիների մասին չէ խոսա, ադրբեջանցին ասում մենք մեկից ասեցինք, որ գերիների հարցը մեր կոմպետենցիայի մեջ չի, քյասարից, այդ հարցը փակել են։ Ինչից էի խոսալու, բանից, դեմարկացիայի։ Գյուլբուլ օղլի երկերը Հայաստանում տարածելու, մեկ էլ Զեյնապ Խանլարովայի, ուրիշ չունեն, չէ, կա ինչ ուրիշ։ Չէ, ունեն, Ռաշիդ Բեյբութը, բամանք, ես քանի որ սովետից եք, սովետում մեծացած մարդ եմ, ես Կյանք չեք տեսի դուք, այժմաց, ես ուրեմն 6-րդ դասարանի, չէ, փոքր է, փոքր է, Ռաշիդ Բեյբութը, չէ, դիևուշկա, ես 6-րդ դասարանում էի, պիոներ էի, մեզ տարան Հրազդան ստադիոն, Զեյնապ Խանլարովայի համերգի, մենք իբրե պիոներ դիհելն էինք, ինչ որ սենց բաներ արեինք, չեմ հիշում, ու փոքր էի, չէ, ես Սաղկյանքս բան, ես ջազով փչացած տղա եմ, Սաղկյանք ջազով սիրել, բայց իմ միջայլոց ասել, տարակում էր Հրազդանը, տարակում էր, ենք մարդ կար, այդքան թուրք կա Հայաստանում, իմ միջալուց, նայք կա ադրբեջանցիները, որնակ կա հանճարեղ ադրբեջանական պիանիստ, Վագիպ Զադե, իրո հանճարեղ, ջազային, ես չէ գիտեմ իրա հարունը, հաստատ հերյական ինչ-որ բաղ է, հնարավորը, նույն ասենք տաղանդավոր շախմատիստ ունեք, Գարի Կասպարով, չէ, սիկ ադրբեջանցիները, չէ, Գարի եթե ես ամեն չէ եսպես չնթանա, մնարվա, մտե ասին, էր ազգը տվելա այսպիսի լիպանք։ Ես ուրիշ բան է ասում, դեր սովետական միությունից այդ ադրբեջանա թուրքական մշակույթը չէ էլ, չգիտեմ ինչը, ինքը շատ մեծ զանգվածով ներխուժել էր Հայաստան, գիտեք, չէ, օրինակ նույն սովետի ժամանակ, որ գնում էր Երևանի արվարձաններ, երբ որ շոկա պատվանները բացեր, չէ, որ կանցցաներ չկա, արվարձաններում ամեն պատուանից Բաքվի ռադիոկայանի բանը ձերն էր գալիս, Բաքվին էր միացած, Մուղամ էին լսում, այդ ժամանակ մենք պետք է արդեն ուշքի գայինք, դե բայց սովետ էր բան, մենք էլ չենք հասկանում ինչ աշան, այդ մշակույթ չէ էլի, այդ ենթամշակույթը, թե ինչը չգիտեմ, այդ Մուղամը, հա, այդ կուլտուրան, այդ ապրելաձևը, այդ աշխարհայացքը, այն ժամանակվանից արդեն մտել էր Հայաստան, հետո դա 90-ականներից հետո բուրըն ծաղկեց, այսպես ասած, ռաբիս երաշտության մեջ, այդ Թաթուլ, Սպիտակցի Հայկու, այդ կալկալասնել, այդ բոմ-բոմ-բոմ, չգիտեմ ինչ, այդ մելիզներով այդ երգելը, եթե դու կարծում եք, որ դա նշանակություն չունի, դու խորապես սխալվում եք, որովհետև նայեք, դրա կողքը կար ջազային երաժշտություն, դրա կողքը կա դասական երաժշտություն, դրա կողքը կա հայկական ժողովրդական երաժշտություն, դրա կողքը կար հայկական ջազ, ընդ ոնց որ ջազը զարգացած էր Հայաստանում, հա, Տաթևիկ Հովանեսյանը համար մեկ ջազային երգչուհիներ ամբողջ սովետական միության, էլ չեմ ասում Էռնա Յուզվաշյանը, այն որ մահացավ, ամբողջ աշխարհով մեկ, այդպեսի ձելեմոստերի անում, որպես ջազի բան երևույթ, բացմանը երգեց, ընդ Տաթևիկ է ներկայացրեցին, լոսում միա փողոց կա, Վենտուրա,
այդ փողոցում հիմա շատ քիչ է մնացել, ասենք 90-ականներին, ամեն 10 մետրը մեկ մի հատ ջազ ակումբ էր, sense փոքր։ Այն ժամանակ ինձ բախտ վիճակվեց, տղեկի հետ գնացել ենք, մի հատ աստղեր կողքներից նստած Դայան Վորվիկը։ Մենք գնացել ենք մի սեղան ենքում Դայան Վորվիկի հետ էինք նստած, ես ինքս sense փոքր։ Մարիամը վերջում ձեր աչքերը պաչի։ Հա, աչքերս հա։ Ինքը շատ հետաքրքիր, ես ասեմ ինչ եմ պատմում, այնտեղ շատ հետաքրքիր ատմոսֆերա էր։ Ամբողջ աշխարհից ջազմենները գալիս էին ու կապչունի, դու հասարակ ջազ երկրպագու ես, թե ջազ աստղ ես, այ այդ փոքր ակումբներում շատ ես դեմոկրատ իրավիճակում, մինչև առավոտ ջազ էի լսում, բան շատ кайֆ էր։ Այ այդ աշխարհը, հա, ամերիկյան ջազային աշխարհը, մեր բոլոր ջազ երգիչներին եւ նվագողներին ընդունում էր։ Չիկ Կորեայի այն, ասենք, սիրած տղեկից մեկը, միակը, որ այդ միշտ եղել է Ամեն Մարտիրոսյան, այդ Տաթևիկն է, որ կարող է։ Չէ, Տաթևիկը համար մեկ էր, այո, այո, Տաթևիկը։ Մի հատ լավ պատմություն կա Արմեն Մարտիրոսյանն է, կոմպոզիտոր, պատմում հիմա Կանադայում է, ասում է Չիկ Կորեայի հետ ծանոթացան բաման, ասում է լոսում, ասեց բա ինչ եք եկել, դա ասում է հյուրախաղերի, ասում է որտեղ է ձեր հյուրախաղերը, ինչ որ ասեց այդ դալիճը, շուն հոլի բանում է, գլենդելում է, գծետը 1000 նոտ զալ է, էլի։ Ասում է Չիկ Կորեայն ասեց ո՞նց 1000 նոտ, ասում է այդ դալիճում եք, ասում է այդքան մարդ է գալիս ջազ լսելու, ասում է ով են այդ մարդիկ, դե ասում է մեր հայրը, որ ասում է 1000 հոգի հայ է գալիս։ Չիկ Կորեայն չեկավ էստեղ։ Հա, Չիկ Կորեայն եկավ, նայեք, այնտեղ ասենք 10 տարի մեկ Չիկ Կորեայն կարա մեծ ինչ-որ իր հոբիլյան, հա, հիմնականում իրանք այդ ատմոսֆերն է, ջազ ակումբներում են ելույթ ունենում։ Նայեք, ջազը մեր մոտ ահավոր զարգացած է, բայց ինքը մնացել է էլիտաների, հա, երաժշտություն։ Իսկ տակից այդ թուրքական այդ կալկալոցը ներխուժեց ու լվաց շատ շատերի ուղեղը։ Եթե դուք կարծում եք, որ դա նշանակություն չունի, դուք սխալվում եք։ Ուրեմն սերունդներ, երբ որ մեծանում են այդ երաժշտություններով, հա, BB King-ը եկել էր սովետական սովետի ժամանակ, BB King-ը ես փոքր էի, փոքր չճարեցի։ Էլջերոն, չէ, Էլջերոն չեկավ։ Բանը այն կինը, նո ինքը դաս կրիոլսկի ջազը։ Վրաստանի։ Չէ, չէ, չէ։ Ամերիկայից։ Լավ, ոչ ոք չի միշտ։ Վրացուին։ Շատ լավ, հա, բայց բանը գիտեք, չէ, всё։ Նինո Կատամաձը, հա, ինքը Երևույթը։ Նինոյի առաջի ալբոմը բոմբա է իհարկե, բայց հետո իրան տվեց խմիչքի ու հիմա շատ է փչացել։ Ինչի ենք այս խոսում։ Էս ինչ որ այսօր ունենք, այսքան յետին որ ունենք, այդ նաև դրա հետևանք, այդ կալկալոց լսելու։ Դրա թարգը պետք է տալ, դա կատեգորիկ երևի պետք է արգելել, ես չգիտեմ։ Այս մարդիկ են արդեն սերիալներ են թուրքական արվես, ժողովի տարվա այս տարվա կեսերից արդեն։ Դե թող փորձեմ բախտները, տեսնեմ որ հերոստա ալիքնա թուրքական։ Իրա կանալներ, բոլոր հերոստաները իրանն են։ Մի րոպե, կանալը իրանն է, աշխարհը իմնա։ Հետի աշխարհն է, ոչ թե իմ սեփական, հա, նայ որտեղ որ նայ ես գույություն ունեմ։ Այդ կինո սերիալ արտադրության աշխարհն է, տեսնենք ով է իր բախտը փորձելու թուրքական սերիալ ցուցտային երկրում։ Ռուսաստանում ցույց են տալիս ու թուրքերի հետ համատեղ արտադրում են, տեսնենք ռուսներին շան ու ինդերին գլխներին։ Ա Իմիչայլոց այդ արտադրողների մեջ նաև բանկա են, ադրբեջանցիներ են։ Դե Արտուր, չգիտես։ Գիտեմ ինչի է ինչի տակա մնացած, բայց Արտուրն իրա ծխի տակ։ Այսինքն կարելի է կարծել, որ Վահագն Հայրապետյանը դրա տակ մի ուրիշ բանի տակ օրվա կեսից մնացել,
Միտքը է դրան ու միտո, այդ ինչքան ինքը իրան դեբիլի տեղ դնի, ինքը ինքը նենց արեց, որ այդ մահացած երեխեքի արյունը նաև իր ձեռների վրա է, որտեվ էս ամեն ինչից հետո կակնել ու նախընտրական արշավի մասնակցել էս մարդասպան դավաճան, մարդասպան թուրքի լրտեսների հետ, հետո վաղը ասելու է բանը, ճուտո բան, ջազմ են, չէ, չէ, չի անցնի, արտո հմի ասել, արտո, արտո գրած էր համսի սեպտեմբերի 21-ի համերգին, դե արտոն քանի որ վեշտի ծխի տակը, որ ինձ պատմել են, եկե հելելա բեմ, Աշոտ արդեն գալուց ասել է ասին չէ, դա արտոն է, հոշում է, մեր աղբ է, արտոն որ բացադրել են ինչը, հրաժարվել է, արտոն գրած էր, ես եմ տես է, արտոն է պրագրամկայի մեջ գրած էր, հոշում արտոն ամեն ինչ արել է, ասել է, հոշում զվուկը են չի, եղանակը լավ չի, բանը, ծուխը լավը չի, հոշում հելը գնացել է, հարգեցի արտոն, ու իմի չալոց, Արցախ գնալ բան, այ հիմի էս բան էս թրիկային թրկասեր այսպես ասած երաժիշտ մերաժիշտների լասը Արցախ գնացել եմ մի անգամ, մի անգամ գնացել եմ Արցախում նվագել, Վագն Հարապետյանը, որ հա էլ էլ չեմ տալիս դրանց անուններ, իրանք իմ համար գոյություն չունեն, մեռել են, ես ասել եմ որ ճիշտ ասես, հետո տես դեբիլի տեսք ընդունած չի ասել այդպես չի եղել, հետո բանը փոխվելու արդեն սկսել են, հա գալին ասի չէ տես չի, ինձ բաներ են պատմել որ իրանց դեբիլի տեղ են արծել, հա ինչ է դու որ ինչ է կարելի դո լավ է, իսկ Արտոնը Միչայելուս գնացել է Շուշոն, Շուշան Պետրոսյանը, Շուշան են տեղ ամիս տեղ, ամեն ամիս, ամիսը մի քանի անգամ կազմակերպում է, այդ էս երաժիշտների բաների հավաքում, այն որ ասում է տպելով է, համոզելով է, լավով է, վատով է, տանում է Արցախ, Արտուրը նա գնացել էր, այդ է բան մշակու, հետո հարցնում եք, ինչի էս երկրում չկա, այսպես ասած, մտավորական, հա, չկա մարդ, չէ, տալիս եք, մնում, մնում, տալիս եք, Անժելա ջան, ասում ենք, ինչ են մտածում մտավորականները, այդ ամեն անհետ հարցնա, ինչ են մտածում, իրանք կարան մտածեն, որ մտած, չնայած անունները մտավորականը, բայց կարան մտածեն, մտածող չէ, ասեմ ինչ որ բանով զբաղողները, արվեստի ինչ որ ես կամ ինչ որ, բան, մինչև հիմա ման են գալիս մշակույթի նախարարությունը ասես մի կտոր քծի վերեքներ, ընդվորում որ թվերը իմանում ես, չնչի մողորվելի, հա էլի, ամոթը, լուրջ եմ ասում ամոթը, օրինակ մարնա վաճառ աշխատելով, իրանք, ասենք հերնեին պանել, հա սաղետ, օրինակ Սմբատյանի բանը, սիմֆոնիկը, չէ, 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 ավելի լավ առաջարկում, ասեք, որ սիմֆոնիկով հելնեն մարմնավաճառությամբ զբաղվեն, ասենք իրիգունը սենց արկեստրով հելնեն ծերետելի, շատ ավելի հաջող, շատ ավելի շատ փող կաշխատի, քանստե այդ սպասում են ասենք մի 100 000 դրամ, 200 դոլար կցեն վրեքները, մեռելի դաստա աշխատեն, ամոթ է, այն մե հելնում չափա տալիս, յանան բան, որդից են դուդուկչիներին տանում, Ֆայլա բազարի կողքից, չէ, ոչմ, այնտեղ բանկա, դե, կա հիմա դա, չէ, հիմա չկա, բայց վաղտին կար, ոչմ, մեր ռապիս կար բանկա, չէ, դից, մի հետ սիմֆոնիկը դեր զարված է, դե, ձյան հանգիտ հիշում է, ինչ սորմուրանք է, կաղտների ժամը, էլ դու կականեր, չէ, նայաց, իրանց մոտ ընենց որ սիրելիներս, հիմա ժամանակն է մտածել, ոնց արդեն մաքրել Հայաստանը, ու ես միատել եմ ուզում ասեմ, չսիրելի ու չհարգելի, ուժայիններ, ոստիկաններ, ՀԿՑ-ի աշխատողներ, ԱԱԾ-ի աշխատողներ, դատախազության աշխատողներ, ՊՆ-ի, ԳՇ-ի բաներ, աշխատողներ, բոլորը, որոնք, որ մինչև հիմա, երբ որ 7000 երեխա սպանած, Արցախը դավաճանաբար թուրքին հանձնած, այդ լրտեսական շքախումբը գալիս մտնում է տարածք, որտեղ դուք եք նստած, հելնում կակնում եք ոտքի, կատարում եք իրանց հրամանները, ձեզ ներում չի լինելու, ապա
կան ձևի հնարավոր չէ ասել Գրիգորյան դու որ նստած խոսում էիր ես այդ ժամանակ հերոստացի չեմ ուջել հա կարող է մի քանի հոգի ես գիտեմ դեպքում չի ուզում այդ թեմայով խոսալ հա օգնեն կա դեց մոմենտ նայեն հերոստացի չէ նա փագենք այս թեման բովշում հա օգտակար է եղել իրականում կա դեց մոմենտ բայց հիմնականում այդ ով որ հրամանները հա թվի ու սրա հրամանները կատարում է ձեզ ներում չի լինելու ով որ աջակցելա այս թշնամի իշխանությանը հիմիկվանից սկսեք ձեր վեշերը հավաքել ցած ասեմ մեզ շատ բուրըն տարի է սպասում շատ հատկապես այս կիսամյակը հատկապես այս կիսամյակը շատ բուրն ավնելու ինչու ինչ ինքեր ունեք այդպես մտածելու Ալիևը ուրիշ բան ասում չէ Ալիևը նույն բանն է ասում իմիջերը Ալիևը ասում է ես գալիս եմ ասում է եթե շտապ չլուծվի ա բանը չընդունեք Արցախ իբրև Ադրբեջանի մի մաս լավ սրանք ընդունեցին եթե չլուծվի կարիդորի հարցը կարիդորը ոնց որ իրանք են ուզում ես միջանցք ոնց որ իրանք են ուզում իրանց կոնտրոլի տակ ասում եմ մենք պրետենզիաներ ունենք հողային իսկ ի՞նչ է նշա այդ հարցը չի կարա լուծվի որովհետև նայեք այս բանը խումբը հա մեծ աճիկով կլուծեր մեծ աճիկով ինքը արդեն ամբողջ սունիկը հանձնել էր ավելի մուրկ կանել լուրջ եմ ասում այս տղեկը խո հենց այնպես չեն նստած Աշոտ Մինասյան Սիսյանից Գորիսից Արուշը խո հենց այնպես չեն նստած որ սունիկը բան չանի չկարանա պաշտպանվի Անդեղ ուրիշ բան, անդեղ Ռուսաստանի, Պարսկաստանի հարցն է, բայց այնուամենայնիվ գարունը բացվեց, որ հնարավոր է լինի ռազմական գործողություններ անցկացնել, իրանք խփելու են, իրանք փորձելու են Սյունիքի հարցը լուծեն, այդ քարտեզները, որ տպում են թուրքերը, ադրբեջանցիները, որտեղ որ Սյունիքը ադրբեջանի մի մասը։ Տեսել եք, չէ՞, քարտեզը։ Կարո՞ղ գիտեք հանակ են անում։ խափում են բայց այդտենց բան չլինի չէ եղբայր այդ իրանց պլանն է իրանք իր գործելու են այդ պլանը իմիջայլոց գերագույն օքեյ է ստացել արևմուտքում կոնկրետ ամերիկայի եւ անգլիայի կողմից այդ որոշված հարց է իրանց համար այդ իրանց բանի պավեստքի մեջ հա արջենդայի մեջ տեղ է զբաղացնում ու դա լնելու է հիմա մենք շփոթի տանք Ոչ թե մենք չպտի տանք, մենք չենք տա, ասենց ասեմ։ Լիա մասշտաբ բան կլինի, պատերազմ կլինի, ինչ կլինի, մենք չենք տա։ Մենք գիտեք, ինչի տարվեցինք 44 օրվա պատերազմում։ Նու բացի նրանից, որ մեր ռազմական եւ քաղաքական իշխանությունը դավաճանեցա մեր բանակը, նաեւ նրա համար, որ բնակչությունը կռիվ չտվեց առաջի օրվանից արցախը սկսեց դատարան հադրուտը ո՞նց են հանձնել արայք ըստ երևույթին այս հաստատ չգիտեմ չեմ կարող հենց ճշտել ըստ երևույթին արայք հարությունյանի հրամանով հադրուտը հայաթափում է մարդկանց ասում են դուս եկեք դե եթե բոլորը տեսնեն նախագահ ամիջապես իր ընտանիքի հարազատերի փախցնում ա Ստեփանակերտից ի՞նչ պետք է մտածեն հա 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 բան չասեցի Այս Սյունիքը չպետք էր կրկնի նույն բախտը։ Սյունիքցիները պետք է մնան տեղը, մնացած ամբողջ Հայաստանում սփյուրքն է, կգա Սյունիք, Սյունիքը պահելու։ Մենք էլ հող չունենք տալու, մենակ հետ վերցնելու։ Արմեն Սարգսյանից շնորհություն կա։ Մարդը բիզնես է անում։ Էլ արաբների մոտ է, չէ՞։ Կամանորի իրա ծաղիկ նվիրելը եւ մեդալ տալը պետության վրա իշխան է արժացել։ Մի օր որը մի օրը զբաղվել է դրանով, մեդալը տվել է ծաղիկը բաժանել։ Չգիտեմ ինչ։ 40-50000 դոլար։ Հա՞։ Ասենք սա զրուկ երկրի վրա։ Լավ է ժանա։ Նայեք ինքը ինքը գործով այդ չէ, չեք նայ, մենք ուրիշ տեղ նայեք, ինքը գործով, բանը չէ, ինքը բանը private banking-ն գանում։ Դուս հարուստ մարդկանց փողերը վերցնում է տոկոսով, ներդնում է տարբեր տեղեր, այդ տոկոսը իրաց տալիս է։ Չէ, Չարզեստնից վերցնում է, դնում է տարբեր պրոյեկտների մեջ, ասենք այդ արժե թղթերի բան։ Բանի ամուսարի մեջ օրինակ։
Եվալի տոկոսը տալիս է։ Հիմա նայեք, այս դրա համար ինքն ինձ է պիտի գնա հանդիպի։ Բացառում պարանձամոլի։ Իմիջայից ասում են ավիրում են պարանձամոլի դերը։ Ավիրել են։ Ավիրում են։ Թալանչի էս իշխանությունները ավիրում ու թալանում են։ Դե թազա լափաման են գտել, չէ՞, պարանձամոլի դերը։ Մի այսպես գլուխները կողել են մեջները ու բան լափում են։ Դրա համար տներ են կառուցում տեղյակ, չէ՞։ Ախի նոր են կառուցում, դուք չի։ Մի տարիա տժում են, որ պարզվա սրանց բանը երազանքը։ Հանրապետականների կողքը զորախրում տուն առնելու է։ Այդ սկզ առաջին փուլներից հետո արդեն հիմա կանադա, շվեյցարիա ասել են ԱՄՆ։ Հա, այդքան աշխատել են արդեն։ Հա, դեստեղ մի Հա, իդե պես չտեսները նաև այդ ինֆորմացիա գնաց, որ իրաստ մանստոթուն կապված լուրերի, որ այն թաղամասում, որտեղ որ միջև իշխանության գալը Հայկ Մարությանը Ամերիկայում երկու տուն էր գնել, այս չտեսները, որոնք որ գնացել են թաղամասումի 6-7 տուն են գնել։ Հիմա ինչ պետք է անեն Հայկի հետ ճանապարհները սենց է։ Դե տրագեդիա է, էլի։ Համի սենց կես ասա, մենք սաղ հետ էի ուզում ասել, մենք դարդերը դնել։ Մտածենք թե հիմքա է այս բարձր, այս տապտուկների իշխանության վերնախավ, ինչ անելու է, հարևանություն կանել։ Ասեմ ինչ անենք, Լոս Անջելեսի եւ Նորթ Հոլիվուդի հայերի, քանի որ այդպես սրտները դարվում են դե հայրենիքի համար հերո նստած, ասում է բանը, բայց սահորը հայրենիքի հետ է, դե տեսեք ինչ եք անում։ Այդ որտե՞ղ են դրանք տները ապրել, ո՞նց են դրանք լոսի հայվեյներով գնում գալիս, այդ ո՞նց է տենց ստացվում։ Էդ ո՞նց է դա ստացվում։ Իսկ ինչի պատրաստ էի չեն գնել, ասում եմ որ անան կառուցումը, ինչի է կառուցում, ինչի է լոսը։ Իրա ճաշակն ուրիշա։ Լոսում բ իրա ճաշակի տուն կա։ Էդ սթից։ Սթից է տները լոսի, դիպա ապրելու բան է, էդ շամբու։ Ճաշակը դա թե ավելի ապահով տուն լինի։ Էնենն է, հետո բանը, ստեղ որ 2 տարի 1 2 միլիոն դոլարով ռեմոնտ անեն, այս բանը պետական առանձնատները Պրոշյանի վրա։ Այդ դրա այդ համից հետո դե բա ո՞նց է դա լոսում Կարկոյնի բուց Բեվերլի Հիլզում, ես իմիշ թքած կպցրած տուն առնես, պետք է քո ձեռով սարքես, էլի ես քո ճշտով տուֆից բան աբսիդիանով լոսում մի հատ Բեվերլի Հիլզում մի հատ ցենց աբսիդիանից տուն սարքես, մտնես մեջը, աբսիդիան ասի հիշեցի աշուտ լոս մտ աստեղի մտավորականների որ ասում ենք մի երկու հոգու էլ հիշեցի Սերժ Թանկյան ու բան Արսինե Խանջյան, հա, հիշում եմ 17 թվին հիշում եմ, էլի հատ բան կար է, հիշում եմ հա 17 թվին այդ ընտրություններին ես որ դիտորդ էի, Արսինե Խանջյան եկել էր, հանդիպեցին, էլի անձնագիր էր ստացել 45-րդ անգամ ուզվել ծերաց բոմբոլ բոմբոլ մազեն էս Չէ, բան, ժողովրդավարությունից էին խոսում, բան, որ թույլ չենք տա կեղծեն, այդ հանրապետականները պետք է կեղծեին, էլի, իրոք ասեմ թույլ չտվինք, բայց ասեմ ճշտով, մեր մոտ կարեց հանրապետականը, երկրորդ տեղը Նիկոլենկի, երրորդ տեղը Բարգավաճը, Արսինեի հետ, բան, բայց հետո հեղափոխության ժամանակ, չէ, այն սաղ յախիկը մինչև արում ճղեցին, այս խիզենները դուրս չի գալիս։ Հարություն Խաչատրյանն էլ երջանիկ էր, Ատոմ Էգոյանին վերել է, Արսինե Խանջյանին կինոգործիչների միության։ Այն բան է, կավբոյը, ցիլոյով մեջ։ Չէ, երջանիկ էր, որտես Ոսկե ծիրանը այսպես կայացավ, իրանք էլ մասնակցում են, մի ասա, հերա, Արսինեն հատուկ թղթով գործուղված, կյանքը ցույց տվեց, որ Արսինե Խանջյանը, Ատոմ Էգոյանը ինչ-որ ձայն չի անում, կյանքը ցույց տվեց։ Ատոմ Էգոյանն այն ժամանակի ակտիվ չէր, դե ֆազերը խփած բան են ռեժիսորը։ Կյանքը ցույց տվեց, որ Սերժ Թանկյանի եւ Արսինե Խանջյանի համար հայրենիք հասկացողություն, իբրև առանձին, հա, ինքնուրույն գոյություն չունի։ Գոյություն ունի իրանց ներքին մաղձը, այս սեպտո դեմոկրատական, կը չգիտեմ անունն ինչ դնեմ, հա, գաղափարախոսական մաղձը, որի որ գերին են իրանք։ Դու ես որ 18 թվին կարծում եք, թե ժողովրդավարության հետևանքով ինքնաբուխ ժողովուրդ ծախսում, էլի։ Նիկոլ Փաշինյանը կատարեց հեղափոխություն Հայաստանում, դու ես դու երջանիկ եք այն աշխա, որ բանը գիշերը միզում էիք տակնել այդ։ Իսկ երբ որ պարզվեց, որ Նիկոլ Փաշինյանը լինելով թուրք,
agent եկել էր իշխանության հիմնական խնդիրով հանձնել Արցախը թշնամու, դուք դուք արդեն չեք խառնվում, հա, ձեն չեք անում 7000 ձեր հայրենակիցները, ձեր կոնկրետ, որ մահացել են, մի հատ բարձ ասեցիք, մի հատ չեք ուզում գաք, մի հատ ծաղիկ է դուք դնեք։ Գիտեք ինչ, այդ տղեկին արդեն ոչ տակա, ոչ սառնա այդ ամեն ինչից, հա, բան չի լինի։ Ինքը ձեր համար է պետք, մեկ էլ առաջ է երթին, էլի ձեր համար է պետք, մեկ էլ երևի այդ տղեկի բարեկամներին ասենք հաճելի կլներ, որ մեծն երկիչ Սերժ Թանկյանը, ասենք, այդ բանը տուրք տվեց էլի իրանց հերոսության։ Չեք ուզում, չէ՞։ Արսինե Խանջյան, մեծն է դերասանական արվեստը, բան։ Եկեք իբրև Հայաստանի քաղաքացի։ Չեմ ասում ներողություն խնդրի, գիտեմ, որ դուք ներողություն չեք խնդրի, ես կարծում եմ, որ մինչև հիմա չեք հասկացել ինչա կատարվել, ինչ չար դեր եք դուք խաղացել հայոց պատմության մեջ։ Հրեշավոր, հա, Արսինե Խանջյան, Սերժ Թանկյան, Վահագն Հայրապետյան, Նիկոլայ Ծատուրյան, Հերիկ Հովանեսյան, Սարսափելի եք դուք, պարոնայք, մեդիա դեմքեր, սարսափելի եք։ Նայեք, երբ որ ինչ-որ մի հատ բան, տան հավաքարար տոտա, ասում է, որ Շուշին միշտ էլ եղել է ադրբեջանական, մենք իհարկե զայրանում ենք, բայց դե մտածում ենք անգրագետ կնիկա, էլի, ըստ երևույթին ասենք թուրքա այդ կնիկա, հիմա դե նորմալ է։ Թուրքը այդ կարծիքի պիտի լինի, որ Շուշին ադրբեջանական քաղաք է։ Բայց երբ որ դուք այդ բոլոր ազգանները, որ ասենք, էլի, աջակցում եք մի մարդու, որ ասում է, որ երբեք Արցախը չի եղել հայկական, երբեք, հա, Թուրքի ծնունդը չէ, չգիտեմ։ Իսկ դուք ով եք, ձեզ ո՞նց կարելի է ներել։ Հայրապետյան նովա։ Ոչ ոք, ինքը իմ համար գոյություն չունի, բացարձակապես։ Նիկոլայ Ծատուրյանը, այն դրամատիկականի դերասաններով, ռեժիսորով, Արմեն Խանդիկյանով ծպտուն չկա, դες պահկված են, լասենք նրանք պահկվել են։ Դա դες լավ բան, նայ, կա երկու կատեգորիա, կան մարդիկ, որոնք որ մինչև հիմա… Իրա մենք ենք խոսում էին, հիմա դες պահկվել, ինքը… Ակնհայտ Նիկոլ Պասի հերթով Արևելյան ինստիտուտի տնօր են, Արևելագիտության ինստիտուտի տնօր են, կիսապահկված պահկված պատմաբանները, մեր պատմաբանները ասենք Թուրքիա ցեղասպանության թեման այնքան հերոսական է, երբեմն ինչ-որ բաներ ասել, ասենք Սերժ Սարգսյանի ժամանակ, բայց հիմա ինչ որ ասենք կիսատ պրատ, ինչ որ բան… Դե հիմա արդենում են ցեղասպանությունից խոսալ։ Հա, այնտես կիսատ պրատ են, այնտես թաքնված, հանկարծ այս բան չգան, այստեղ այս ամբյոնում արտակում չգան խոսեն, կարող է շատ ընդդիմադիր կամ ռադիկալ են, հասկանում եք, ասենք պարոն Սաֆրասյանը այնտես կիսավախեցած մանրակալ։ Կարան գնան լուբոյ ուրիշ հարթակում խոսեն, այսօր կարան իրանք իրանց Facebook-ի էջում խոսեն։ Չէ, հանկարծ չեն կարելի, էլի, որ այստեղ Նիկոլին շատ են բան ասում, այնտես չեն կարելի, էլի, հանկարծ։ Չէ, այդեն կա, ասենք իրոք թվումա բոլորը հիմար են չեն հասկանում։ Ինչի համար այդ կեցված, իրանց այդ կեցվածքը ինչ նշանակում։ Կա երկու կատեգորիա մարդ, կարան մարդիկ, որոնք որ այնաշան աննամոթ են, ու բան հայրենիքա դավ, որ մինչև հիմա բացեի բաց այս նիկոլականների կողմ են, և կա մի մաս, որը որ վիդիտիլի քաղաքականությունով չի զբաղվում։ Սիրելի, այդ ով որ սուսա մնում, հա, այդ բոլոր այդ ռեժիսոր, դերասան, չգիտեմ, գրողներ, այն ինչ, այն որ դուք այս բեկումնային պահերին, իսկ նոյեմբերի 9-ից հետո ամեն օրը բեկումնայինը, այն օրը էլի մեկը ճիշտ էր գրել, որ մինչև այս օրս մեր մոտ նոյեմբերի 9-ն է, մինչև այս օրս, երբ որ դուք այս տարուց ի վեր մի բառ չեք ասում, յանում սուս եք մնում, դուք կակ յամ կամ դեպրեսիայի մեջ է, կամ մտորում է, կամ ես ինչ եք անում, սենց հարցնամ այսօր, քանի կոպեկ արժի ձեր հայտնի լինելը, որ քանի կոպեկ արժի, ու իբր հիմա ժամանակը չի, ասենք գրականակ է Դավիթ Գասպարյանն, այնտես կան էլի մարդիկ, թե այդ երբ պիտի լինի, թե ինչու մարդիկ հիմա բոլորը ամեն հիմա ժամանակը չի, երբ է ժամանակը, դա Դավիթ Տոնոյանի կայֆա տվե, հա, կգա ժամանակը, եւ ես կասեմ,
Ատենց Գագիկ Ջանգիրյանը 23 տարի է ասմանկակա ժամանակ եւ ես կասեմ։ Ժամանակը անցել է եւ Գրողների միությունը ծայրից ծայր դեռ քիչ բացառություններով, այդ հատ խումբ կա գրանիշի, ամբողջ խումբը ծայրից ծայր։ Հայրենիքը տարել են այդ մարդիկ։ Ոչ չտանեմ, չբերեմ, դուրանդ է գրող։ Սովետի ժամանակ լավ բար կար, ասում են, որ բանը պիսաց ինժիներ չլավիչսկի դուշ, այս համարում են, որ գրողը մարդկային հոգու ինժիները, այս գրողը պտի մարդու էությունը իմանա, չէ, պտի իմանա պատմություն, մարդու ինչ լինելը, և եթե մարդը ասում է, որ ես գրող եմ, ամենայն դեպս բարատ ունի, որ ինքը գրողների միության անդամը, չէ, գրած ընդ գրող, ու դուք ես պահին չեք խոսում, դուք ինչ գրող, սենց հարցն է, դուք ելում եք, վաղը ինչի մասին եք գրելու, արևը դուրս եկավ Արարատյան դաշտավայրի, նայեցի Արարատ սարին սիրտս մաղկտած, հասկացանք հետո, Ասում եմ, որ Ինյանը այնացել է ազգային ժողովում, ու մետ ասում ինձ եք ասում, էլի այդ տղանը տղանը, հա։ Դե առավոտ պանեց։ Հա, էլի ջղայք, հա։ Առանձին ունեցանք, չէ, մենք կարծեն, հա։ Դե շմա, ես բան, ես նոր բացատրեցի, այդ մարդը բոլոր… Բոլոր բաները մեզ տվեց, որ մենք հիմնովի կասկած ունենանք, որ Ռուբեն Ռուբինյանը թուրքական լրտես է։ Մենք կարանք կասկած ունենք։ Իսկապես, ասենք հիմա, որ… Մարդը ամեն ինչ արեց, որ մենք ինձ կասկած ունենք, ինձ ասեն ինչ ես, չգիտեմ, ես իմ ինչ ես, ասենք ինձ մեկ ասի թուրք ես, եղբայր, դա ոչ ես ուզվել, ուրեմն մի մարդ, մի բան կա, չէ, որ դու տես, հա, ապերխը չես տենց ուզվում, եթե լիտ ես չես, հա, հա, եվ ասմա նավարի ին շապկը գարի, թե մի ունեք ինձ ասին, ես Մոզամբիկի լրտեսը, մի խնդանուս կբերնեմ, ես ուր Մոզամբիկ նուր, բայց եթե ասեն, եղբայր, դու Մոզամբիկում սովորել ես, երբ որ մոզամբիկցի ուզում են բանակցություններ վարել Հայաստանի հետ, ասում են այս Գրիգորյան Արմենին ղրգեք, ինքը մեր տղեն է, երկուս, հենց Իրան ենք ուզում, հա, երբ որ ես մոզամբիկերեն իմանամ խոսա, չգիտեմ դա ինչ լեզու է, ճիշտ ասած, հա, հիմի որ ասեն դու մոզամբիկի լրտես ես, իրավունք չունեն այդ մարդիկ հասկացել, էլ չեմ ասում, Այդ ում կաբինետում էին, այս բանը, մարդիկ բաներ են մոռանում, ում կաբինետում էին, կանչ է դաշնակցական իրեք պատգամավորի օգնական և 20 հոգով ծեց է, այդ ում կաբինետում էին։ Դաշնակցան էլ էլի բարագուվարկի, հատուկ սենց ծիրկը։ Ողջին ուվարկի։ Պասի, ե ասելու ես սպասի Անժելա, բոլոր ինձ ասեն, դե Անժելան համբերություն չունի, չէ, դա բարև է, հատուկ, խնդրում եմ, հատուկ, բարևեցի, չէ, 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 նայ, իրանց լուզունքը ազատություն թե մարդ, ազատություն թե հարց, հարցադրումներ, քանի ամիսը անց է, որ ձեր օգնականներից դաշնակցական կուսակցության 3 անդամի Ռուբեն Ռուբինյանի կաբինետում 20 հոգով ծեցել էին, հարց եմ տալիս, քանի ամիս է անց է, արի ամեն երկու շաբթի, դաշնակներին բարև եք, չէ, հիմա նա այնտեղ ավելի բետար բան կա, նա դաշնակներին գոնե բարևում են, չէ, զայրանում են, բան, ասում ենք չէ, Հայաստան դաշնակից քիչ չենք է բարևում, են գիտես են չէ, ասում է մարդ կա դուրը զանգում ես, տունը մարդ չկա, Մենք ամոթ չլնի ասելու, իր, մեղավոր եմ, որ ասի չասեմ, ձըն, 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 մար չկա, մաքսիմում ընդեց ինչ-որ միած սենց աշկերները սենց սվաներով, միած սենց հարց տան, էլի, իսկ հիշում եք, որ 1136 թվականին Նիկոլին են հարստանից, դուք սենց բան արեք, համի Նիկոլը որ կայն է, ասի տո լավ է, բայց ասում է, Հա, ու ասում են լոչ, չէ, ավելի կուրթում են ասում։ Ինչ ասում։ Հա, ասեց հա, վատ բան կանեմ։ Իս Վանեցյանը ինձ տուրս, որ զանգում եք, ինչ է ասում։ Վանեցյանը որն էր։ Հա, սխալ ասում, արդյուր Վանեցյանը էսօր լի,
Չեմ հիշում արդեն։ ԱԱԾ-ի նախին։ Ո՞վ որ Մանվելին բռնեց։ ԱԱԾ-ի, հա, նախկի ղեկավարներ, հիմա պատիվ ունեն Դաշինքն ա։ Ո՞վ որ Քոչարյանի վրա գործեր կան։ Դե լավ է, գիտեք ամեն ինչ ուրեմն։ Ես կարծում եմ, ճիշտ եմ հիշում, թե՞ չէ։ Հա։ Հա, այդ Արտուր Վանեցյանը։ Այո։ Հա։ Ցանկ որ տարեսեք ինչ ասում։ Ինքը մոլի ընդդիմադիր է այսօր Արտուր Վանեցյանը, մոլի, ես համարում եմ, որ ինքը պայքարի առաջնագծում է, ֆորպոստում է, որովհետև ընդվզեց իշխանության դեմ ու չգնաց Ամերիկա։ Ասենց խիզախ քայլ, ես ոչ մի ընդդիմադիրից չեմ տեսել, ոչ մեկից։ Մենք ուղիղ եթերում ենք Տիկին Թովմասյան։ Ես սպասում եմ ձեր այդ բաները կարողանում եք գնահատել։ Ես սպասում եմ, որ այդ առումով փառահայ։ Բայց ես առաջարկում եմ, որ ես ուրախ եմ։ Ամեն մարդ չի կարող գնահատել, այնպես որ դիքնան դու։ Այդ իր հայտարարությունից հետո ես սպասում եմ, որ 3 րոպե այսպես նայել եմ, ասի էսա Նիկոլենք չեմադանները հավաքում են ախնեն Հայաստանից։ Կներեք մեզ գորալով, ես հետ էի սպասում, դե չէ, ոչ ինչ, այդքան աներես են դրանք, աննամուս է, Վանեցյանը հետները չի գնում Վաշինգտոն, ինչ, ոնց որ ոչ մի բան չի եղել, մեզ տպավորություն են ստեղծում, յանը մեզ ինչ, ոս կրատես բանը լինի, լավ, Արցախը տվիք հասկացանք, ով Վանեցյանը ձեր հետ չի գալիս, ու դու ձեր չեք անում, ոչի զարմանալի, ես ճիշտ ասած, Ուանը, շոքի մեջ եմ, դες չի սպասում։ Բայց կներեք, եթե Վանեցյանը չգնաց Վաշինգտոն, ես ու Մարիամը տեղ ունենք գնալու, իրար հետ չէ, տարբեր։ Ես խնդրում եմ այս սրանով… Այդ կարճ բայց, հա, Ռուբինյանը ցանկը, որ տալիս է, Ռուբինյանը ինչ ասում։ Չէ, ինքը մտքերով ընդեղ է։ Մենք խնդրում եմ, մեր իր զանգը երկար պահի։ Զանգերով է տալ։ Զանգերով գնալիք, բայց ես չէ, շատ եմ ուզում, մեր մտքերով է։ Եվ որ ասում է պապա… Համեր պատվերներով համեր եմ դարել։ Գրիգորյան, հիշում ես է Թաթենի ֆիլմի մեջ, ասում է պապա, պապա, ինքը քեզ կանչում այն հարևաններով, որ վիճում են, ահաղթան դարայք, Ասենք մի բան ասա, զանգը տալիս ենք, չէ, որ Նիկոլը մի բան ասեց… Համաց կնաց, Նիկոլի զանգը չէ… Իրա բարագայա, որ զանգը մապը չենք անմելի զանգի վրից, մի բան ասա արյայի զում… Այդ Նիկոլի տան զանգի վրից, ու եթե նկատեն Մանգլցեմ դեպի պայցարապագա, մինչև մյուս երկու շաբթի։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Շնորհակալություն, որ հետևում էիք մեզ։